միանան իմպիչմենտի գործընթացին։ Արդյոք հնարավոր համարում եք, որ ՔՊ-ից կլինեն պատգամավորներ, որոնք կմիանան Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Այդ որ գործընթացներ են, որ Մամիջանյան կավատության գործով անցած մեկի եղբորը բերել են, ուզում են վարչապետի թեկնածու սարքեն։ Աջապահյան, Միքայել Աջապահյանի թեկնածության հետ կապված։ Հա, այսինքն այն մարդուն, ով որ ռազմական հեղաշրջման կոչեր է արել, իրանք դիտարկում են որպես վարչապետի թեկնածու, դա հաջորդ զարգացում։ Այն մարդուն, ով որ նաև իր աջակցությունն է հայտնել ահաբեկչական խմբին, որը պլանավորած է եղել Հայաստանում մարդկանց սպանել, որը պլանավորած է եղել Հայաստանում մարդկանց գյուլել, որը պլանավորած է եղել գյուլվածների ընտանիքին նաև կոմպենսացիա տալ այն մտքով, որ այն մարդիկ, ում որ իրանք պետքա գյուլեին, ընտանիքներին կոմպենսացիա պտի տային, այդ ընտանիքներն է պետքա գոհ լինեին, այդ խայտառակ անբարոյականության կրողներին են առաջարկում Հայաստանում ինչ-որ պետական պաշտոնի ընտրել, այն էլ վարչապետ, լուրջ են ասում։ Դուք արտահերթը բացառում եք ընտրությունները։ Հա, իհարկե, իսկ դրա նախադրյալը ո՞րն է որպես այդպիսին։ Ինչ նախադրյալ կա արտահերթ ընտրությունների, ես նման բան չեմ տեսնում առհասարակ։ Պարոն Ալեքսանյան, այս Քարնեգի հիմնադրամից հայտնել են, որ Թրամփի վարչակազմը Երևանին եւ Բաքվին առաջարկներ է արել Ադրբեջանը Հայաստանով այդ ճանապարհի մասով, ինչ առաջարկների մասին է խոսքը։ Ես չեմ կարող մանրամասներ հայտնել այս թեմայի կապակցությամբ, կարծում եմ արտաքին գործերի նախարարությունը ըստ անհրաժեշտության պարզաբանումներ կտա այս հրապարակման հետ կապված։ Բայց առաջարկները եղել են։ Չեմ կարող ասել, ասում եմ, արտաքին գործերի նախարարությունը այս թեմայով ըստ անհրաժեշտության պարզաբանումներ կտա։ Հա, դու։ Դա վերջացրեցի։ Պարոն Ալեքսանյան, քիչ առաջ ազգային ժողովը քվեարկեց, հա, հենց ազգայնացնելու այդ հրատապ նախագիծը։ Սա դեռ ազգայնացնելը չէր, բայց ասեք։ Հա, բայց ընդդիմադիրներն արձագանքում են, ասում են, որ այս իշխանությունը ինչին կպնում է, նախ տապալում է, եւ անգամ օրինակներ էին բերում, օրինակ ասում են, այս ընթացքում անգամ չեք կարողանում մինչեւ հիմա հստակեցնել, պետք է խանութներում տոպրակ տրամադրել, աղը պիտի դնել, տրվի սեղանին, թե չէ, այսինքն անգամ այս մանր հարցերը չլուծողները խոսում են մեծ-մեծ ծրագրերից։ Եվ սա այնուամենայնիվ խլելու գործընթաց չէր ի վերջո։ Այդ այն մարդիկ են ասում, ովքեր ծակ շապիկներով եկել են Հայաստանում իշխանության Ղարաբաղից, առանց Հայաստանի քաղաքացիության դառել են Հայաստանում նախագահ, հետո Հայաստանի ժողովրդին պատկանող հերցը, ուշադրություն, 12 միլիոն դոլարով տվել են սրան նրան, այդ մարդիկ են ասում, որ մեր ձեռը ինչին կպնում է բանա լինում։ Այդ այն մարդիկ են ասում, ովքեր որ պատից կախ չտեսնելով դառել են ԶՊՄԿ-ում օրինակ բաժնետեր, այդ մարդիկ են ասում։ Բնականաբար նրանց այդ բիզնես ունակությունների ու մնացածի հետ մենք համեմատվել բնականաբար չենք կարող։ Ու այս խոսույթը ինձ թվում է դուք շատ եք լսում, չէ՞։ Այ տենց պարբերաբար դաշտան է թվում, այ որ դուք պաշտոն չունենաք, դուք ով եք, այդ գիտեք ինչի մասին է այդ խոսույթը։ Օրինակ ես որպես պատգամավոր, որ պահին պաշտոն չունենամ, այդ պահին ես միլիարդատեր չեմ ելնել։ Այսինքն ես պետական պաշտոնը չեմ օգտագործում անձնական ունեցվածք կուտակելու համար։ Դիցուք օրինակ Ռոբերտ Քոչարյանի պես, ով որ մենակ պաշտոնական հայտնաբերված էս պահին թվերով 200 միլիոն դոլարի ունեցվածք ունի, որը պահանջվում է պետականացնել։ Այսինքն հասարակությունը հիմա նախկին ու ներկա այդ կռվի մեջ է եւ իրեն հետաքրքիր չի, իրեն հետաքրքիր այն, որ արդյոք հեծը նորմալ կաշխատի, հոսանքի գինը չի թանկանա, չի թանկանա։ Կմնա, պարոն Ալեքսանյան, դուք կարող եք հանրության օրինակ վստահեցնել, որ հոսանքի գինը փոփոխման չի ենթարկվում։ Ես կարող եմ հանրությանը վստահեցնել, օրինակ, որ այլևս ըստ թվերի, օրինակ, գիտեք, հեծը ինչքան ներդրում է արել ենթակառուցվածքների մեջ։ Ըստ թվերի, ըստ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 90%-ով իր ներդրումները կատարել։ Այո, եւ ինչքան ա եղել այդ ներդրումները։ Դե եթե 100% մի քանի հարյուր միլիոն դոլարի իբր ներդրում ա կատարվել։ Սիրելի քաղաքացիներ, որ հիմա դիտում եք մեզ, ձեր գյուղում որևիցե մի էլեկտրասյուն փոխվել ա, թե չի փոխվել։ Թե այն սովետի վաղտվա դրած փայտից այն արդեն ճաքեր տված սյուներն են։ Ձեր գյուղում կամ ձեր քաղաքում առհասարակ, բացի այն շոչիկների, կներեք արտահայտությանս համար, շոչիկ բառի, շոչիկների այն երկաթյա տուփերից, ինչ որ ուրիշ ենթակառուցվածքային ներդրում դուք տեսել եք, թե չեք տեսել։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես ձեզ տեղը ինչ պիտի տրվեր։ Շոչիկների տեղը չէ։ Այդ 600 միլիոն դոլարը որպես այդպիսին, դրա մեծ մասը ներկայացվում է, որ արվել է, դա եղել է այդ շոչիկների Թանկանա թե չէ, պարոն Ալեքսանյան։ Չեմ կարծում, որ հոսանքը թանկանալու որևէ նախադրյալ։ Նիկոլ Փաշինյանն այսօր գրառում է արել, որ այն հեծի աշխատողներ, ովքեր կմասնակցեն երթերին, կազատվեն։ Տենց բան չկա գրած։ Մի խեղաթուրեք, ասում է, ովքեր կպարտադրեն, ովքեր կպարտադրեն մյուսներին մասնակցել, կդատվեն, եւ շատ ճիշտ է ասում, եւ շատ ճիշտ է ասում, որտեւ այս աշխատելաոճը մենք առհասարակ գիտենք ընդդիմության բիզնեսներում, նույն ընդդիմության չարչանը, մի վայրկյան, ժող, մի փաթեք, հասկանում եմ, որ Ազատությանը տհաճ է այս թեմայով խոսակցությունը, բայց թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, հետո կշարունակեք։ Դե չեմ կարծում, որ դա չէ, այնուամենայնիվ։ Օրինակ, նույն պրոֆեսոր Չարչյանը, հիշում եք, որ բժիշկներին, հասկանում եք, բժիշկը մյուս բժիշկներին հավաքել էր, ասում էր, եթե իմանամ ուրիշին եք ընտրել, իսկ ես կարամ դա պարզեմ, որ դուք ուրիշին եք ընտրել, ձեր հետ էսպես կվարվեն, էսպես կվարվեն, էսպես կվարվեն։ Այս ընդդիմությանը ոչ խորթ, ընդդիմությանը շատ հարազատ։ Պարոն Ալեքսանյան, Չէ, բացառվում է, մի վայրկյան, մի վայրկյան, ավտոբուսներով մարդկանց հանրահավաքի բերելու մասին, կոնկրետ մի հանրահավաքի ժամանակ մենք մեր աջակիցներին հայտնել ենք, որ ունենալու ենք ավտոբուսներ, որոնք բերելու են մարդկանց մարզերից, եթե մարդիկ ունենան դրա անհրաժեշտությունը։ Երբ որ մարդը կամավորության սկզբունքով գնում է, կամ դուք եք ձեր մեքենայով բերում, կարող է ես եմ իմ մեքենայով առաջարկում տանել, դա ուրիշ բան է։ Աշխատողին պարտադրելը։ Ինչպես օրինակ արվում է Գաղտնալսեն, է ձեզ թվում է չեն գաղտնալսում, է ձեզ թվում է բան չեն անում։ Է ձեզ թվում է, է ձեզ թվում է օրինակ այնտեղ ԱԱՑ պետ է ունեցել, բան են ունեցել, տարիներով չի փորձել գաղտնալսի տենց մի բան գտնի։ Բա գտել եք։ Տեսեք, դուք Բա այդ ուր է։ Ասում եք ներդրումների մասին, թե հենց այսքան տարիների ընթացքում ինչքան ներդրում է արել։ Իսկ պետությունը այդ ներդրումները որտեղից է ներգրավելու, եթե հաշվի առնենք, որ չի փայլում դրանով ներդրումները Հայաստան այսպես չեն գալիս։ Ոնց չեն գալիս։ Դե չեն գալիս։ Վերջերս մենակ վերջերս Nvidia, աշխարհահռչակ Nvidia ընկերության հիմնադիր տնօրենը առնվազն հայտարարեց, որ Հայաստանում 500 միլիոն դոլարի, կես միլիարդ դոլարի ներդրում են կատարելու։ Մի վայրկյան, 500 միլիոն դոլարի եւ կես միլիարդ դոլարի, այսինքն ներդրում են կատարելու արհեստական բանականության հետ կապված համապատասխան ենթակառուցվածքներ են ստեղծելու։ Միանշանակ պետության աշխատանքներ, ԲՏԱ նախարարության աշխատանքներ, շատ կարևոր, շատ էսպես ես գիտեմ առնվազն, թե պարոն Հայրապետյանը ինչքան ծանր աշխատանք է տարել այս ամեն ինչը իրականություն դարձնելու համար։ Պետական է, վեցի աշխատանքից դուք գոհ եք։ Այն հոսանքազրկումները, որոնք շատ հաճախ վերագրվում են հեծին, հիմնականում վեցի, այո, տիրույթում են։ Սխալ է ձեր պնդումը, թե հիմնականում վեցի տիրույթում է, որովհետև Հայաստանում կա սպառողներին էլեկտրականություն մատակարարելու բուն տեղ հասցնելու մենաշնորհ, այդ մենաշնորհը պատկանում է հեծին։ Հայաստանի Հանրապետության գյուղեր, ուղղակի կամայական գյուղ գնացեք, հարցրեք հարգելի ու սիրելի գյուղացիներ, ձեր գյուղում, երբ որ մազերը ծածանողից մի քիչ ավելի շատ ուժեղ, մի քիչ ավելի ուժեղ քամի է լինում, քանի ժամով է անջատվում ձեր հոսանքը։ Այդտեղ վեցը ընդհանրապես կապ չունի։ Քամու պատճառով, քամու պատճառով, եղանակի պատճառով հոսանքազրկումների հետ վեցը ընդհանրապես կապ չունի։ Վեցը հիմնարկ է, որտեղ կարա լինի վթար։ Այո, երբ որ այդ վթարը լինում է, մենք դրա մասին իմանում ենք, դուք էլ եք դրա մասին իմանում։ Բայց ամենօրյա լրահոսով, երբ որ տալիս եք հոսանքազրկումներ, ու դուք բոլորդ եք տալիս այդ հոսանքազրկումների մասին, որ մարդիկ ինֆորմացված լինեն, դրանց 99.9, դրանց 99.9%-ը, ժողովուրդ ջան, պատկանում է հեծին, դրանց 99.9%-ը հստակ բան ունի։ Ինչ վերաբերվում է Վեոլիային, երբ որ փորձում եք սենց նույնականացումներ իրականացնել, նախ ժողովուրդ ջան, սեփականության իրավունքով ջրագծերը Հայաստանի Հանրապետությանն են։ Սա եկեք ֆիքսենք։ Վեոլիան ընդամենը այդտեղ կառավարիչ է։ Ունեք մի հատ բան, որը լաւ չեք սպասում։ Չէ, մի վայրկյան, ժողովուրդ ջան, մի վայրկյան։ Մի վայրկյան։ Վեոլիան ընդամենը օպերատոր է։ Սա մեկ։ Երկրորդը, որպես այդպիսին, Վեոլիայի ջրանջատումները իրանց բնույթով ուղղակի համեմատելի չեն հոսանքազրկումների քանակի, չափերի ու մնացածի։ Ես իհարկե հասկանում եմ հիմա ի պաշտպանություն որոշ օլիգարխների անընդհատ փորձ արվում ներկայացնել, թե Վեոլիան կոնկրետ սենց է ու հիմա փորձում եք մեզ դիտող, բնականաբար լինում է ջրանջատումներ։ Օրինակ, ե՞րբ է վերջին անգամ ջրանջատում եղել ձեր տանը։ Մեր տանը երեկ։ Ջրանջատում, որտեղ եք ապրում, կասեք ճիշտը։ Հաղթանակ թաղամասում։ Հաղթանակ թաղամասում։ Օքեյ, իսկ հոսանքազրկում։ Հոսանքազրկում, եթե անկեղծ չեմ։ Դե, սիրելի քաղաքացիներ, ես կուզենայի, որ դուք ապրեիք ընդդիմադիր լրատվականների այն աշխարհում, որտեղ հոսանքազրկումներ չկան, բայց ցավոք մեր ու ձեր ապրած աշխարհները խիստ տարբեր են։ Պարոն Ալեքսանյան, դուք որ ասում եք գնացեք գյուղեր, տեսեք ինչ իրավիճակ, օրինակ որ գնում ենք Սյունիքի Խնածախ, հա, այնտեղ անվտանգությունն է այդ մարդկանց առաջնային հարցը, ոչ մեկ չի ասում, մեր լույսը մի ժամով անջատեցին, կես ժամով անջատեցին, դուք այս խնդրին Դա վատ մտածելակերպ է, թե այնտեղ մարդիկ չեն ասում մեր լույսը մի ժամով անջատեցին, ինչ է նշանակում, այսինքն սահմանամերձ գյուղերի մարդիկ լույս ունենալը։ Իրանց առաջնահերթությունն անվտանգությունն է։ Բնականաբար, օքեյ, հա, բայց այնուամենայնիվ այդ մարդկանց եւս առաջին հերթին է հոսանք պետք։ Մենք առաջինը փորձում ենք լուծել Հայաստանում եւ տարածաշրջանում խաղաղության հարցը, մենք փորձում ենք լուծել երկրում ներքին անվտանգության հարցը, որտեղ այդ Խնածախի բնակիչների, օրինակ, զավակները կարող էին ինչ-որ պահի լինել Երևանում, լինել ուսանող, ու նրանց երթևեկած ավտոբուսը կարող է ինչ-որ մեկը ուղղակի վառեր։ Նրանց երթևեկած տաքսիի տակ կարող է ինչ-որ մեկը նետեր այն հայտնի աստղիկները ու նրանք վթարից մահանային։ Կարող է այդ մարդիկ ուղղակի ընտանիքով եկած լինեին Երևան ու այս տերորիստների գործողությունների արդյունքով ամբողջ ընտանիքով զոհ դառնային։ Փաստաբանները, օրինակ, հերքում են ավտոբուսները վառելու, կներես, Շողիկ ջան, դրվագը, որը որ դուք մեջ բերեցիք, ինչպես նաև Ինչ են ասում, բա։ Ասում են նման բան չկա գործում, ավտոբուս վառել։ Դուք չեք լսել ձայնագրությունը։ Փաստաբանների Բայց չեք լսել ձայնագրությունը։ Ձեզ ասում, Գյուլելն էլ երևի նկատի ունեին ընդամենը բան, սիրո համբույրներ են ուղարկելու մարդկանց գյուլել ասելով, իսկ այդ ինչ են ասում։ Կներեք, փաստաբանները այստեղ ձեր գործընկերների ազգային ժողովի դահլիճում այդ ճայթուկները, հա, որոնք որ Ճայթուկով մարդ չի գյուլվում, էլի կներեք։ Իրանք հստակ իրանց ասածը կոնկրետ ապուշություն է այդ դեպքում, կներեք իհարկե, որովհետև հստակ մարդիկ տեքստ են ասում։ Ասում է՝ երկու հոգու կգյուլենք, ավտոները կվառվեն, ավտոբուսների վրա յուղ կլցնենք։ Այդ վառվող մեկը ավտո կվառի, մեկը խանութ կջարդի, կթալանի։ Հստակ գործողությունների ծրագիրը մարդը իր բերանով ասում է։ Որքան է փաստաբանները փորձեն ասեն, թե տարբեր օրերի է ձայնագրությունները, հա, օքեյ, մարդկանց գյուլելը ասել են մի օր, մեքենաներ վառելը ասել են հաջորդ օրը։ Դրանից ինչ որ բան փոխվեց։ Դրանից ինչ որ բան փոխվեց, հիմա ձեզ հարցնում եմ, ժողովուրդ ջան։ Որոշել են մարդիկ, որ պետք է մարդկանց գյուլեն, որոշել են, որ պետք է մեքենաները վառեն, էլեկտրասյուների լարերը կտրեն, գցեն գետին, ամբողջ երկրում ինտերնետը անջատեն։ Օրինակ, ձեզ չի հետաքրքրում, այդ որ մի ժողովրդավար ուժը կամ բարի նպատակ ունեցող ուժը պետք է ուզենա ամբողջ երկրում ինտերնետը անջատի։ Ինչ պետք է անեին այդ ինտերնետն անջատած ժամանակ, որ ինտերնետը իրանց պիտի խանգարեր։ Երբևէ լսել եք այդպես բան, որ ընդդիմությունը ուզենա ինտերնետը անջատի։ Դա ուզում են տոտալիտար իշխանություններն են փորձում տենց բան անել, ինտերնետ անջատել, ժողովուրդ ջան, որպեսզի կարողանան ռեպրեսիաներ իրականացնել։ Իսկ քանի որ մեր դեպքում հակառակն է, իշխանությունը ժողովրդավար է, իսկ ընդդիմությունը ահաբեկիչ, ակնհայտորեն այս մարդիկ են փորձում ինտերնետն անջատեն ու ստանան այդ էֆեկտը։ Պարոն Ալեքսանյան, վարչապետը նույն այդ գրառման մեջ, ես ուզում եմ սկզբից կարդալ, ասում է. «Հեծի այն աշխատողները, ովքեր իրենց գործը թողած զբաղված են քաղաքական խարդավանքներով, հուլիսին կազատվեն աշխատանքից»։ Նախ հուլիսին ինչ է լինելու, որ կազատվեն աշխատանքից, եւ արդյոք սա սպառնալիք չէ։ Հուլիսից կմտնեն, հուլիսից արդեն ամենայն հավանականությամբ կառավարումը կստանձնի Հայաստանի Հանրապետությունը, եւ բոլոր այն աշխատողները, ովքեր իրանց գործը թողած կզբաղվեն ցանկացած այլ բանով, բնականաբար պետք է ազատվեն աշխատանքից, որտեվ կներեք, բայց հեծում շատ ավելի շատ աշխատելու բան կա։ Բայց գործադուլ ոչ ոք հիմա չի արել, ինչ Ինչ գործադուլի մասին դե ասում են, ասում է, եթե գործը թողած, այսինքն, հա, այդ ինչ ինֆորմացիա է, պարոն Ալեքսանյան։ Հեսա կասեմ։ Այսինքն, եթե կան մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հոսանքի դիմաց վճարած գումարի դիմաց փոխանակ գնան, այդ մարդկանց հոսանքը սարքեն, նենց անեն, որ այդ մարդկանց հոսանքը խափանումներ չունենա, նորմալ աշխատի, գործի ժամին, գործի փոխարեն զբաղված են ուրիշ բանով, այդ թվում եւ քաղաքական խարդավանքներով, կազատվեն։ Բայց ինչու է միայն հեծի մասով այդ զգուշացումը, ինչու միայն հեծի մասով։ Դե, ես կարամ Հայաստանի Հանրապետության պետական բոլոր մարմինների կամ պետական կառավարման բոլոր մարմինների մասով ասեմ։ Եթե մի վայրկյան, ժողովուրդ ջան, մի վայրկյան, մամուլում հրապարակումներ կան հստակ, մամուլում կան հստակ հրապարակումներ, գործի ժամին գործ չեն անում։ Մամուլում կան հստակ հրապարակումներ, որ հեծում մարդկանց, աշխատողներին պարտադրում են մասնակցել այս կամ այն միտինգին։ Չէ, ես դե այդպիսի միտինգ չի եղել գործի ժամին, այդպիսի բան չկա դա։ Հայտարարված է միտինգ ու հայտարարված է գործի ժամին, եթե չեմ սխալվում։ 6-ից հետո է երթը լինելու։ Դե 6-ին է երթը լինելու, ժողովուրդ ջան, 6-ին այդտեղ հասնելու համար աշխատանքից։ Եթե այդ մասնակիցները որպես այդպեսին այն մարդկանց թվում են, ովքեր մյուսներին պարտադրել են գալ այդտեղ, ինչը մեր ընդդիմությանը, ինչը մեր ընդդիմություն, ես չեմ կարծում, որ հեցի նորմալ աշխատողը, ում չեն ստիպել, ով այդ խարդավանքներին չի տրվել, առհասարակ ցանկություն կունենա այնտեղ մասնակցել։ Ես ձեզ ասում եմ, ժողովուրդ ջան, նորմալ մարդը, ես չեմ կարծում, հեցի այն նորմալ աշխատողը, ում չեն ստիպել, ու ինքը նաև տեսել է այդ ստիպման փորձերը, կուզենա մասնակցել։ Չէ, կներեք, սևերից պիտակների չեմ բաժանում, բաժանում եմ ահաբեկիչների և ահաբեկչության պոտենցիալ զոհերի։ Պարոն Ալեքսանյան, եթե վեցին իր աշխատանքը ավարտել է, տուն գնալու փոխարեն եկել է միտինգին, Ես ձեզ ձեր հարցին շատ հստակ պատասխանեցի, որ այն մարդիկ, ովքեր կստիպեն հեցի աշխատողներին ներկայանալ այդ միտինգին, այդ մարդիկ, իսկ ինչ վերաբերում է նրան, որ կարող է հանկարծ ստացվի, որ կա մեկ-երկու աշխատող, ովքեր կգան այդ միտինգին ինքնակամ եւ բան, ես դրան չեմ հավատում։ Պարոն Ալեքսանյան, մամուլում նաև շրջանառվում է, որ եթե կաթողիկոսի ուղղությամբ ճնշումները շարունակվեն, կաթողիկոսարանը Կաթողիկոսն ով է։ Գարեգին Բ։ Ես նման անունով կաթողիկոս չեմ ճանաչում։ Կտրիչ Ներսիսյանի ուղղությամբ։ Շատ լավ։ Կաթողիկոսարանը Հայաստանից կտեղափոխվի։ Դուք նման սցենար։ Հա, ես տեսել եմ այդ լուրը, հանրապետականները, այո, ըստ երևույթին ուզում են մայրաթոռը տեղափոխել, ամենայն հավանականությամբ նկատի ունեն տեղափոխել։ Մի րոպե, կներեք, ինչու լրագրողին պարտադրեցիք, որ կաթողիկոսին Այո, որտեղ երբ որ ասում եք Գարեգին երկրորդ, դուք ասում եք չեք ճանաչում, հարցին չեք պատասխանում, լրագրողը ստիպված կիրառում է այն բանը, որ Պարոն Կիրակոսյան, բայց դուք ինչի եք առհասարակ լրագրողին վերագրում մտքեր, որոնք ձերն են։ Դուք իրեն հարցրեք, հենց հիմա ասում է ստիպված չեմ կիրառել։ Խեք մարդկանց վերագրում մտքեր, որոնք ձերն են։ Ինչով չէ։ Ես ձեզ ճնշեցի։ Պարոն Կիրակոսյան, խնդրում եմ իհարկե, բայց մարդկանց մի վերագրեք մտքեր, որոնք ձերն են։ Սենց եք անում։ Ինչ վերաբերվում է ասացին, այսինքն ակնհայտ է, որ հանրապետականները փորձելու են մայրաթոռը տեղափոխել, ընդհանրապես զարմանալի չի։ Կարծում եմ ամենայն հավանականությամբ, քանի որ նախաձեռնողը ՀՀԿ-ն է, շատ կուզենային մայրաթոռը տեղափոխել Բադեն-Բադեն, կլներ մայրաթոռ Սուրբ Բադեն-Բադեն իրանց համար, ու Սերժ Սարգսյանը դիցուք ինչ-որ մի կազինո այցելելուց հետո հնարավորություն կունենար մտնել Կտրիչ Ներսիսյանի հետ ինչ-որ բլոտ խաղալ կամ մի բան անել, նմանատիպ մի գործողություն կատարել։ Ցանկացած այլ պարագայում սա ուղղակի աբսուրդ է, թե այս մարդկանց խելագար երևակայությունը ուր ու ինչի կարող է հասնել։ Նախ հերիք չի, մեր եկեղեցին ներքաշել են ինչ-որ ահաբեկչական գործողությունների մեջ, ինչ առհասարակ երբեք չի եղել ու խայտառակություն է ուղղակի մտածել անգամ, որ հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսը ներգրաված է եղել մարդկանց գյուլելու, մարդկանց ունեցվածքը վառելու գործողությունների կազմակերպման մեջ, ուղղակի խայտառակություն է, սա ուղղակի չեք պատկերացնում ինչ մեծ խարան ա լինելու, այսինքն մեր համար։ Ու այս խարանի տակից ես չգիտեմ մենք ոնց ենք առհասարակ դուրս գալու, բայց այնուամենայնիվ որ հետագա գործողություններն էլ Բադեն-Բադեն տեղափոխելն ա լինելու մայրաթոռը, շատ հետաքրքիր է։ Իսկ Մոսկվայից Պարոն Ալեքսանյան, մեկ այլ հանրապետական, Մասիսի գործող քաղաքապետը, որը նաև Սերժ Սարգսյանի հանրապետականի կողմից ներկայացվել է, առաջադրվել է որպես վարչապետի թեկնածու, Թերթ AM-ի հետ զրույցում այսպիսի միտք է հայտնել, որն էլ դուք ձեր ֆեյսբուքյան էջում դրել և արձանագրում հեշթեգի տակ գրել եք՝ հենց այնպես չեմ արձանագրում։ Դավիթ Համբարձումյանն ասել է. ազգային ժողովի ՔՊ ֆրակցիան միայն սրիկաներից չի կազմված, այնտեղ կան նաև նորմալ և մոլորված մարդիկ, որոնց հետ համագործակցության եզրեր տեսնում եմ։ Խնդրում եմ ձեր ընդլայնված արձանագրումը այս առնչությամբ։ Դե սա արձանագրումը ես որպես այդպիսին գրել էի մտքով, որտեվ եթե կհիշեք, վարչապետը հստակ ասել ամսի 1-ից 5-ը եկեք տենց վերբալ հրադադարի պես մի բան անենք, էլի վիրավորանքներից զերծ մնանք։ Հիմա ձեր նշած անձը, ում եղբայրը ի դեպ էլի եմ ասում, անցել է կավատության գործով, այսինքն մարմնավաճառների տենց մարմնավաճառությանը զբաղվելուն օժանդակությամբ, չգիտեմ դա ինչքանով կապ ունի հանրապետական կուսակցության ներսում գործունեության հետ, բայց այնուամենայնիվ էլ այդ մարդը ասում է ՔՊ-ն միայն սրիկաներից չի բաղկացած, այսինքն նկատի ունենալով, որ ՔՊ-ի ներսում կան սրիկաներ, բայց միայն սրիկաներ չի, որ կան։ Հիմա Դե հիմա թույլ տվեք պատասխանեմ նմանատիպ մի գովասանքով։ Իմ ընկալմամբ հանրապետական կուսակցությունը միայն նարկոման կոռուպցիոներներից չի կազմված։ Այսինքն ուզում եք ասեք կան նարկոման կոռուպցիոներ։ Ես ասեցի այն ինչ որ ասեցի։ Պարոն Ալեքսանյան, սպասեք, Ջորջ ջան, ես էլ հարց տամ էլի։ Պարոն Ալեքսանյան, դուք ինչ եք կարծում, պետք է Հայաստանում ռուսական հեռուստաալիքները եթերազրկվեն, թե ոչ։ Իմ ընկալմամբ այս գործելաոճը եթե շարունակեն, պիտի եթերազրկվեն։ Իմ ընկալմամբ։ Լոր ջան, ես պետք է սինխրոն դնեմ, մի ընդհատեք, որ կարողանամ ռեպորտաժից մեջ խնդրեմ պատասխանել։ Նարեկին եք եթերազրկում ռուսական ալիքից։ Ես պնդում եմ, որ եթե այս գործելաոճը շարունակվի, այո, պետք է եթերազրկվեն, որովհետև դա ուղղակի խայտառակություն է, այն բառապաշարը, որ օգտագործում են այնտեղ Հայաստանի պետական պաշտոնյաների հասցեին, այն խոսելաոճը, որ նրանք ունեն Հայաստանի պետական պաշտոնյաների հասցեին, ու առհասարակ այն աջակցությունը, որ նրանք ցույց են տալիս Հայաստանի Հանրապետությունում ահաբեկչություն նախաձեռնած խմբի նկատմամբ, բնականաբար այլ տեղ չի թողում։ Օրինակ ոնց եք ուզում լսել, որ հետո նոր եթերազրկում։ Չեմ կարող կոնկրետ ասել, բայց կարծում եմ ինչ-որ մի պահից այդ որոշմանը պետք է գան։ Բայց այդպիսի քննարկում կա հիմա նախարարությունում, պարոն։ Դե դուք որպես քաղաքական Չեմ կարող ասել կա քննարկում թե չէ, բայց կարող եմ քաղաքական տեսանկյունից ասել, որ իմ ընկալմամբ միանշանակ ինչ-որ պահի, եթե սա շարունակվի, այդ լկտի բառապաշարը միանշանակ պետք է փակվի։ Օրինակ ոնց եք պատկերացնում Հայաստանի հանրային ոնց եք պատկերացնում Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը միացնեք ու Ռուսաստանի պետական պաշտոնյաների մասին նման հայտարարություններ։ Դե նոր չի, պարոն Ալեքսանյան, երկար ժամանակ է այս խնդիրը կա, բայց դե երկար ժամանակ միայն հայտարարություններ են դեռ։ Երկար ժամանակ հանդուրժել ենք, իսկ ինչ որ բայց պետք է էլ չհանդուրժել։ Պարոն Ալեքսանյան, իսկ այդ ահաբեկչության փորձի մեջ դուք արտաքին ձեռագիր տեսնում եք միջամտություն։ Դե առնվազն այնտեղ իրանց պլանի մեջ հստակ կետ կար, ինչ որ կողմի ներկայացուցիչի ներկայությամբ հանդիպման մասին։ Իսկ դա առնվազն հիմք տալիս է կասկածելու նման ուղղությամբ, բայց ստեղ մի բան էլ էլի անկեղծ եմ ասում, ես կարամ ստեղ հիմա ձևացնեմ, դուք եք արագ ձևացնեք, թե նմանատիպ բան չկա, բայց ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները շատ հստակ գիտեն, թե ընդդիմադիր գործիչներից որը ինչ հատուկ ուժային ծառայության, որ երկրի հատուկ ուժային ծառայության, ինչ պագոն ունի առհասարակ։ Ես ձեզ թույլ տվեք ասի, ներողություն, թույլ տվեք ասի, հա, ով ինչ պագոն ունի, որ ուժային կառույցից, խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Ասում եմ, մեր քաղաքացիները դա շատ լավ գիտեն եւ հավելյալ։ Դե դուք ուրեմն պակաս իրազեկ քաղաքացի եք։ Իսկ նախկին երեկ, ներողություն, ՔՊԻ վարչության հերթական նիստն է տեղի ունեցել, եթե ես չեմ սխալվում, առաջիկա ընտրությունների կազմն է հաստատվել։ Նախ քանի հոգի է առաջադրվել վարչության։ 42 թեկնածու կա վարչության ընտրությունների։ Վայրկյան, սեպտեմբերին է ընտրությունը։ Եվ Արթուր Հովհաննիսյանն է առաջադրվել վարչության նախագահի ղեկավարի պաշտոնում։ Չէ, վարչության անդամ։ Նա գրառում էր արել, արել։ Չէ, անդամ էր գրել։ Իսկ պարոն Ալեքսանյան, քանիսն են ընտրվելու 40-ից, այսինքն քանիսից է կազմված լինելու վարչությունը։ Թե քանիսից է կազմված լինելու, դա որոշելու է համաժողովը, բայց վարչությունն է իրավազոր առաջարկ ներկայացնելու եւ մեր նախնական ընկալմամբ մենք կներկայացնենք 20 հոգանոց վարչություն ունենալու առաջարկ, որ մի քիչ այո, եւ մենք նաեւ կանանց քվոտա ենք սահմանելու, առնվազն կանանց չէ, հակառակ սեռի, այսինքն 20-ից 5-ը պետք է լինեն հակառակ սեռի ներկայացուցիչ, առնվազն 5-ը։ Իսկ ինչու որոշեցիք այդպես, ավելի արդյունավետ էր, այսինքն ինչ կանանց ներգրավվածությունը։ Դե մեր քաղաքական թիմը առհասարակ կանանց ակտիվ քաղաքական գործունեությունը խթանելու քաղաքականություն է վարում, երևի թե արդեն 7 տարի ու դեռ մի բան էլ ավել։ Իսկ հրապարակվել է թեկնածությունների վերջնական ցանկը։ Դրանից առաջ ինչ ա եղել, չեմ կարող ասել։ Նույնիսկ եղել է դեպքեր, որ ներկայացրել են փաստաթղթերը կիսատ ա եղել կամ բան, դրան հիմա չանդրադառնամ, ասես տեխնիկական հարցեր են։ Երրորդ կողմ պետք է որ գան այդ կուսակցական ընտրությունները դիտարկեն, որ նախորդ անգամվա այդ խայտառակ պատմությունը չլինի, որ Արսեն Թորոսյանը բացահայտեց, քրեաթերթիկները բերել։ Ա, ժողովուրդ, լավ, ես եկեք բացատրեմ, թե նախ ինչ ա եղել անցած անգամ։ Հետո նոր մի հատ չէ բան ա հնչել եթերով, հիմա կներեք, պիտի արձագանքեմ։ Անցած անգամ, առաջին անգամն էր, որ ՔՊ-ն ունեցել է համաժողով, որտեղ քվեարկող պատվիրակների թիվը նախկին 200-ի կամ 300-ի փոխարեն եղել է 1000։ Այս փաստը հաշվի չառնելով, սակայն, մեր հաշվարկի մեխանիզմը եղած է եղել հետևյալը, որ 4 թե 5 համակարգիչ իրար կողք դրած, ու մեր քվեաթերթիկներն էլ նենց են, որ միանգամից 15 հոգու ես ընտրում, այսինքն ու իրար կողք կանգնած մարդիկ այդ համակարգիչների դիմաց իրար թելադրել են այդ անունները։ Մեկը կողքին կներեք, մեկը կողքի ձայնն ա լսել, մեկը բան արել, մի քանի ձայնի ընդհանուր տարբերություն ա եղել, որը վերահաշվարկի ընթացքում, որովհետև այդ քվեաթերթիկները ոչ մի բան չեն եղել, ուղղակի համակարգիչ անցկացնելուց այդ քիպ տարածքում մարդիկ սխալ են լսել ընդամենը, դա է տեղի ունեցածը։ Ու քանի որ վերջի տեղերում շատ քիպ են դասավորված եղել ձայները, այնտեղ որոշակի փոփոխություններ են եղել, եթե չեմ սխալվում, իմ ձայներից էլ 2 թե 3 ձայն իմ ձայներից էլ ա պակասել, բայց այդտեղ ինչ որ բան չեմ տեսնում, էլի ես կներեմ։ Իսկ պարոն Ալեքսյան, վարչության նախագահի մասով, այսինքն այստեղ շարունակել է Փաշինյանը ղեկավարել կուսակցությունը։ Պետք է նախ ընտրություն լինի։ Կներեք, ի տարբերություն մյուս կուսակցությունների, օրինակ Հանրապետականում գիտեք ոնց է ղեկավար մարմինը ընտրվում։ Մեր մոտ գնում ենք քվեաթերթիկով նշում ենք, բան ենք անում, մարդիկ գալիս են քվեարկում են, Հանրապետականում գնում են, բոլորը նստում են մի դահլիճում, Սերժ Սարգսյանը ասում է, այս կազմն է, ով է կողմ ու բոլորը ձեռ են բարձրացնում։ Այնտեղ տենց է այդ քվեարկությունը։ Դե մեր մոտ, մեր մոտ որ ինքը չի հավակնելու այդ վարչության ղեկավարի բանը։ Նախկինում ասում էր, դե, բայց 18 թվի բան եք ասում, դրանից տվեց ու չկատարեց, այդ փուլում դա էլ է ասել, պարոն Ալեքսյան։ Ինձ չի թվում, որ նման բան ա եղել, Նարեկ ջան, բայց այնուամենայնիվ ձեր քաղաքական պարբերաբար հնչող արտահայտությունները ես ողջունում եմ ձեր ակտիվ քաղաքական դիրքորոշումը, թեև կխնդրեի, որ թեև դեռ հարց չկար։ Չէ, ասում եմ այն ժամանակ։ Դեռ հարց չկար, դուք դիտարկում եք անում ձեր գործընկերոջ ասածին։ Ժամանակահատվածը չհիշացնում, որ ժամանակահատվածը։ Այն որ բուռն Նիկոլ Փաշինյանը մի շարք խոստումներ էր տալիս։ Ու հիմա երբ որ ասեմ, որ խոստումներն էր տալի, միակ բանը որ ասելու եք, որ բանը, ասել է Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Ճիշտ է, բա ինչ եք ասել։ Արդարադատության բարեփոխում։ Եվ չի եղել արդարադատության։ Չի լինում, չի կատարվում թալանի վերադարձը։ Արագաչափեր կարմիր գծեր։ Արագաչափեր կարմիր գծերի մասով եղել է դիրքորոշման հստակ բարեփոխում, հստակ փոփոխություն։ Հոգատար հանրություն, երջանիկ անհատ։ Եվ եղել են դրանք։ Այդ ուղղությամբ ձեռնարկվել է այն ամեն ինչը, ինչը որ եղել է։ Իսկ այսինքն ձեզ ինչ ա թվացել, որ կարգախոս, այսինքն որ ձեզ, այսինքն Նարեկ, ձեզ թվացել է, որ երբ որ մենք հայտարարել ենք այդ կարգախոսը, ընտրությունների հենց հաջորդ օրը ու դրանից ցայսօր դուք ձեզ անչափ երջանիկ պիտի զգայիք։ Ցանկացած վայրկյան, ցանկացած բայ, նույնիսկ ինձ հետ հարցազրույց անելու, չեմ կարծում։ Չպետք է երջանիկ լինեին մարդիկ։ Պիտի երջանիկ լինեն ու մենք այդ ուղղությամբ էլ ամեն ինչ անում ենք։ Մի քանի ամիս է մնացել, որ այդ խոստումը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ օրինակ մարդիկ հենց հիմա շատ երջանիկ են այն փաստի բերումով, որ Հայաստանի Հանրապետության ուժային մարմինների շնորհիվ կախվել է Հայաստանի Հանրապետությունը խորը ու մեծամասշտաբ ահաբեկչության մեծ ներքաշելու գործողություն, այսինքն մենակ այդքանով արդեն իսկ կարծում եմ մարդկանց շատ մեծ մասը շատ երջանիկ է, որ իր հարազատները չեն զոհվել կամայական տերակտի արդյունքում։ Բայց գալով ձեր ասը, Չպատասխանեցիք, ունեցել է քաղաքական դրդիչներ, հովանավորներ, հաշվի առնենք, որ Բագրատ Գալստանյանը հիմա կվերադառնամ։ Սեպտեմբեր ամսին, եթե չեմ սխալվում, հանդիպումներ ունեցավ երկրորդ եւ երրորդ նախագահների հետ։ Հիշում ենք նաեւ, որ խորհրդարանական ընդդիմության հրավերով նա եղել է նաեւ ազգային ժողովում, նույնիսկ ամբիոնից ելույթ է ունեցել։ Ըստ ձեզ այս պլանի կազմման Դե այնտեղ սա հենց գաղտնալսումներում կոնկրետ հատված կա, ասում է, դե սցենարը պետքա լինի հետեւյալ՝ ազգային ժողովում լսումներ, նախ այդ լսումներով պետքա կազմակերպել ընդդիմադիր խմբակցություն առնվազն մեկը, եթե ոչ երկուսը միասին։ Անցագրեր պետքա գրվեին կոնկրետ մարդկանց, ով պետքա գրեր ընդդիմադիր խմբակցություններից առնվազն մեկը։ Ամբողջ ընթացքում ահաբեկչության մեջ մեղադրվող Գալստանյանի շարժման այդ ամբողջ ընթացքում նրա կողքին եղել են քոչարյանական պատգամավորներ, կոնկրետ ամբողջ սկզբից մինչև վերջ։ Արդյոք դա քաղաքական որոշակի պատկանելիության ցուցիչ չի, իմ ընկալմամբ պատկանելիության ցուցիչ է։ Արդյոք հիմա ինչ որ մեկը կա, որ հավատում է, որ նա ուղղակի ինքնուրույն է սա որոշել, չի խորհրդակցել ոչ մեկի հետ, չի պատմել սրա մասին, ֆինանսավորում չի ստացել, չգիտեմ, այդ հարցին չեմ կարող պատասխանել, թող իրավաբանները պատասխանեն, բայց վերջերս քննչական կոմիտեի նախագահը նաև հայտարարություն տարածեց, հարցազրույցում իր նշեց, որ բանից պարզվում է հեղաշրջման բուռն սիրահար Միքայել Աջապահյանը նաև շատ մեծ սեր ունի ձեռագրության հետ ու օրագիր է պահում, ու որի մեջ նաև նշել է, թե ով է Բագրատ Գալստանյանին այդ ամեն ինչի հորդորը եւ մնացած արել, այնպես որ կարծում եմ, այնպես որ կարծում եմ, եւ երրորդ նախագահների դերակատարությունը, կարծում եմ, որ հետագայում այս թեմայով բացահայտումներ կլինեն, բայց այն որ երկրորդ ու երրորդ նախագահները անթաքույց կերպով աջակցել են այս տերորիստական խմբակին, դա փաստ է։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսի գիտությամբ է տեղի ունեցել, առնվազն Գալստանյանը ամեն քայլափոխի ասում էր, ես ինչ անում եմ, անում եմ կտրիչի օրհնությամբ, ինքը իհարկե կտրիչի փոխարեն այլ անուններ ասում։ Իսկ պարոն Ալեքսանյան, հեցի մասով մի ճշտող հարց էլ, քանի որ ոնց հասկացվում է շատ արագ է այդ կառավարման հարցը պատրաստվում իշխանությունը լուծել, կա թեկնածու, ինչ որ մեկին դիտարկում եք արդեն, որ պետք է ստանձնի այնտեղ այդ պաշտոնը։ Չէ, չեմ կարող այս պահին պատասխանել, բայց վստահ եմ շատ կոմպետենտ մարդ կնշանակվի այնտեղ։ Որովհետև հիմա ձեզ նաև ընդդիմությունը ասում է, նույնիսկ էներգետիկ ոլորտը Չէ, մի վայրկյան, բայց մի հատ գանք էլի, մի հատ հետ գանք այս թեմային, որ ասում եք ընդդիմությունն ասում էր, ինչին կպնում եք չորանում է։ Բայց ո՞նց է ստացվում, որ պետական մասնաբաժին ԶՊՄԿ-ում ունենալուց հետո մի վայրկյան, ԶՊՄԿ-ում պետական ներկայացուցչություն ունենալուց ու պետական մասնաբաժին ունենալուց հետո ու առհասարակ ԶՊՄԿ-ի վճարված հարկերը բազմապատկվել են, բա այդ ո՞նց ա ալնում։ Բա այդ ի՞նչ լոգիկա է, բա այդ Վայ Հակոբյանները բանը, որ այնտեղ փայատեր էին, բա չէին կարող այդպես շահույթով աշխատացնեին ԶՊՄԿ։ Հստակ օրինակ կա, ԶՊՄԿ, ժողովուրդ ջան, ԶՊՄԿ եղել է իրանց կառավարման տենց օրթախապետության կոնկրետ ներկայացուցչություն ԶՊՄԿ-ն, ունեցել է կոնկրետ թվերով, նայեք, որ թվականին ինչքան շահույթ է ունեցել։ Ու նայեք մեր կառավարման տարիներին ու նաև պետական մասնակցություն ունենալուց հետո որքան շահույթ է ունեցել։ Ու կտենաք, թե ով է ավելի լավ կառավարիչ ու ում ձեռնակապնելուց հետո չորանում։ Քանի որ նախագիծը մեծ հաշվով կառավարման հարցն է լուծում, դուք էլ այստեղ ճշգրտեցիք, որ խոսքը դա կառավարման մասին է։ Այդ պետականացնելը դա նոր նախաձեռնությամբ է իրականացվելու։ Այո, նոր նախաձեռնությամբ կիրականացվի։ Ինչ դա ինչպես է կանելու։ Իրավաբանները արդեն մանրամասները ավելի կներկայացնեն, բայց պետությունը պատրաստ է վճարել սեփականատիրոջը, որտեղ ոնց որ թե օրենսդրական բաները դա է։ Օրենքը ինչ պահանջներ որ կունենա ու իրավական գործընթացը ինչ ճանապարհ որ կընդգծի սրա համար, այդ ճանապարհով էլ պետք է անցնենք բնականաբար։ Ասում են ազգայնացման դեպքում փոխհատուցում չկա, պետականացման դեպքում կա։ Դե կարող եմ ասել, որ իրավաբան մեր գործընկերները շատ ավելի հստակ այս հարցին պատասխանը կտան, միանշանակ ասում եմ, որ այս հարցը պետք է շատ լայն քննարկում լինի նախ թիմի ներսում եւ հատկապես մեր իրավաբան գործընկերների հետ։ Այսինքն շարունակում է հեծը, կներեք, շարունակում է հեծը մնալ սեփականատիրոջ, ուղղակի պետությունը կառավարման այս փոփոխությունները նման հնարավորություն են տալիս։ Եվ արդեն երբ է պետությունը պատրաստում այդ հնարավորությունը։ Առաջիկայում սրա մասին կխոսենք։ Շատ առաջիկայում, ձեզ նույնպես։ Մեկ հարց էլ, եթե հեծը օրինակ պետականացվում է, հա, դուք հակված եք, որ դա պետք է պետությունը կառավարի, թե օրինակ պետությունը հանձնի ինչ-որ օպերատորի։ Չեմ կարող ասել, այստեղ կարծիքները տարբեր են։ Իմ ընկալմամբ իհարկե ավելի լավ կլինի, որ լինի պետական սեփականություն, բայց լինի օպերատոր, ով որ կկառավարի դրան։ Բայց սա իմ ընկալումն է, էլի չեմ կարող սրա հետ կապված։ Այսինքն բիոլոգիի տարբերակն եք ասում։ Առհասարակ օպերատորի համակարգն եմ ասում։ Եվ պարոն Ալեքսանյան, քանի որ հստակ չէր այդ միտինգի գնալու պահը, կներեք, ավելի այսպես պարզ էլի հարցս տամ։ Ենթադրենք էլեկտրիկ Վաչոն, ներողություն եմ խնդրում, եթե համընկնում կա, որևէ մեկին չեմ ճանաչում Վաչո անուն, աշխատանքից հետո որոշում է տուն գնալու փոխարեն Seasons-ի այգի գալ։ Իր աշխատանքը կատարել է, եթե քարտ ունի, ճտացրել է, դուրս գալը ֆիքսվել է աշխատանքային ժամը եւ գալիս է տուն գնալու փոխարեն գալիս է Seasons-ի այգի։ Նա աշխատանքից ազատվելու է, թե ոչ, իր կամքով եկել է։ Ես վստահ եմ, որ հենց հիմա էլեկտրիկ Վաչոն ձեր մեկնաբանություններում կգրի, որ ընկեր, ինձ տենց բաների մեջ մի խառն։ Շնորհակալ եմ։